Տնից է։ Ձեզ ով է հեռացրել, ասում եք աշխատանքից հեռացրել են, քանի որ ընդդիմությանն եք ձայն տվել։ Ուրեմն ես դեռ կուսակցությանը ծանոթ չէի, աշխատում էի Մալացիա Սեբաստիան թաղապետարանում, փողոցներն էին կավլում, փողոցի հավաքավար։ Մի օր ինձ կանչեցին ասին, դիմում տուր ազատվի, ասի պատճառը, չէ որ մինչև հիմա քաղաքապետը, թաղապետը գալիս էին ամենալավ մաքրած տարածքը իմն էր ու իմ մոտ էին գալիս, ոնց եղավ, ինչ եղավ, ինչ եկան պատճառը, դու գրի դիմում ազատվի, մենք ես ավելի լավ տեղ կուղարկենք, ասի պատճառը մինչև չիմանամ, ես դիմում չեմ գրի, չեմ ազատվի, փաստորեն ես դիմում գրեցի թաղապետին, որ տամիր են, իրենք ձերցս վերցրեցին իրա թիգնապահ էր, ինչ էր, վերցրին ասին մենք կտանք, ու ես տեսա, որ պատասխան չեմ ստանում, երկրորդ դիմումով մոտեցա, ես մոտեցա անմիջապես ինքը ներս էր գալի թաղապետը Ռոմիկ Մխիթարյան, ներս էր գալի ու դիմում ուզում էի տայի, ինքը ոչ թե իմ դիմումը չվերցրեց, այլ այն ինչքան որ իրեն թիգնապահ ներս էին բերում, բոլոր երեսից թքին խորխեցին ինչի համար, որ ես ես կուսակցության։ Ինչպես? Ձեր քաղաքական հայացքների համար փաստորեն։ Քաղաքական Բայց ինչ գիտեին, որ ու մինչև ահագին ժամանակ ես չէի իմանում, որ ինչ են ազատում։ Հետո որ ինձ տարան մի հատ սենյակ, բանա ինչ էր ազգը, տարան մի հատ սենյակ ու բոլոր սենց ոնց որ իրար աչքով անեն դուրս կան, մնանք ես ու այդ աշխատանքի գծով ինչ-որ մարդ էր, մոռացել եմ ազգանունը, ասեց դու ինչքան ժամանակ ա որ այս կուսակցությունից ես, ասի դե շուտ ասեիք, շուտ ասեիք, ինչ է ես կան տանջվում, ես հացադուլ եմ հայտարարել, քաղաքապետարանի դուռը պահանջել եմ, ինչի համար են ազատել, ոչ ոք ոչ մի բան չն, անցել է մի առժամանակ, ուրեմն ես համ աշխատում եմ թաղապետարանում, համ էլ որպես աշխատող սոցիալապես անապահով, ավելի շուտ բանի անօթևանների կացարանից դուրս եմ եկել ու մի հատ լքված վագոն տնակում գնացել եմ, մնացել եմ, տեղյակ էր և թաղապետարանը և քաղաքապետարանը, ու մի անգամ ես գործի եմ B1-ում, հարվանը զանգա տալիս, ասում է գոհար շուտ արա հասի, վեշերը ցախ դուրս են թափել ոստիկանները, բանա անձրևի տակա, ես B1-ում էի, ավել, սավոք, կծեցի ու բազեցի, գնացի տեսա, իմ վագոն տնագի բանալին փոխած, չբացեցին բանալիս, վեշերից կեսը դուրս թափած, կեսը ներսը, կեսը դուրսը, իմացա, որ Մալացիայի ոստիկաններից ներկա են եղել։ Ես գնացի Մալացիայի ոստիկանություն, ասեցի, ովքեր են եղել, որ են վերջերը դուրս, դու դիմում գրի, չեն ասում ովքեր ա եղել, դիմումը գրեցի, պատասխանը ստացա, որ հանցանքի ու զանցանքի հատկանիշներ չեն նկատում, որ դուռ են ջարդել, վերջերս դուրս են լցի անձրևի տակ։ որպես աշխատանքի համար էին ձեզ այդ դոմիկը տնակը որպես ինչ էին տրամադրել ձեզ, որպես աշխատող էին տրամադրել։ Այդ վագոն տնակը, հա, որպես անօթևան։ Ով էր տրամադրել։ Գիտեք ոնց, սկզբում հենց այնպես եմ գնացել լքված որպես բնակարան, հետո գնացել եմ թաղապետարան, ասել եմ ում է պատկանում, թաղապետարանը գրել է, որ քաղաքապետարանինն է, ես դիմել եմ քաղաքապետարան, քաղաքապետարանը ինձ տվեց մի հատ տեղեկանք, որ շուտով ինքնական շինությունները ուժի մեջ կմտնեն, դու չափագիրը կանես, կբերես, մենք կօրինականացնենք։ Մինչև այդ իմ շորերը դուրս լցրեցին, ոչ եմ ես դիմեցի ոստիկանապետին, ոստիկանապետը նույնը պատասխանեց, դիմեցի վարչապետին, Նիկոլ Փաշինյանին, որ սենց բան են արել, վարչապետը ուղարկեց իմ դիմումը
ներքին գործերի նախարարություն, ներքին գործերի նախարարությունը սպասեցի, տեսա պատասխան չկա, ես գնացի, ասին ուղարկել ենք Մալաթիա բաժանմունք։ Գնացի Մալաթիա բաժանմունք, ասում են ինձ բան մենք չենք ստացել։ 2 տարի ու 2 ամիս արդեն ինձ Մալաթիայից ներքին գործերի նախարարություն ուղարկում, նախարարությունից ուղարկում են ընդ 2 տարի վերջ արդեն համբերություն։ Դուրս եկա կառավարական տան մոտ հաստատել հայտարարեցի, եկան ոստիկանները 30 ոստիկան մենակին վրա հարցակվեցին, գտեցին մեքենան տարան Մարաշ ոստիկանություն ու զանգահարեցին բան հոգեբուժարան, որ ընդեղից մարդ կա ինձ տանի։ Ես որ լսեցի, որ ինձ հոգեբուժարան են տանել, ես փախա։ Բայց ինչու հոգեբուժարան, ինչ որ ախտանիշներ, ինչ որ թուղթ ունեք, ցուցում ունեք։ Որ գալիս էին խանգարում էին, ես գրել էի, ով որևիցե մեկը իմ բողոքի ակցիան խոչընդոտի, ես ինքնահարգիզման գտիմ եմ, հա, յանիմ այդ պատրվակով էլ իմ փր ու բանա ինչ էի ասում։ Հիմա որտեղ եք մնում, որտեղ եք բնակվում։ Փողոցում աթոռների վրա։ Ձեր իրերը որտեղ։ Մի ամիս առաջ ես հացադուլ հայտարարեցի քաղաքապետարան, եկան ինձ հանեցին, համոզեցին, որ կնայենք, ես կանենք, անցա մի քանի ժամանակ պատասխանեցին, որ մենք չենք արել, մենք չենք ապամոնտաժել, մենք չենք ինքնակամ կառույցնել, ուրեմն ես ստանում եմ փաստաթուղթ, որ պիտի չափագիր անեմ քաղաքապետարան ներկայացնեմ, չափագիրն անում եմ, հաջորդ օրը գալիս եմ, գնում եմ տենում եմ, որ ինքնակամ կառույցը 20 տարվա ինքնակամ քարե կառույցը քանդել եմ բուլդոզերով։ Այսինքն հիմա ոչ տուն ունեք։ Հիմա ոստիկանությունն ասում է բանարին քաղաքապետարանի մոտ է, քաղաքապետարանն ասում է մեզ մոտ բան գրավոր տալիս է, գրավոր տվեց ինձ, որ քաղաքապետարանը գործ չունի, ելքը մուտքը հսկում է ոստիկանությունը, ոչ ոստիկանության մոտ է, ոչ ընդ է։ Հիմա այս երեք ես լսեցի, որ ինչ որ այդ տարածքը, որտեղ ես գրանցվել եմ, ապրում եմ արդեն 4-րդ ամիսն է ինձ գրանցված եմ, ինչ որ ներքին կարգով պետական հողը վաճառվել է ինչ որ մեկին։ Եթե բանալին չկար, ինձ դու ապօրինի վտարում ես, բայց այդ մարդուն ինչ ես բերել։ Հիմա ոչ աշխատանք ունեք, հա, ոչ տուն ունեք։ Ունեմ, թոշակս էլ բռնագանձում են, թոշակ էլ չեմ ստանում։ Այդ էլ երկար պատմություն է, ոչ իմ պատճառով, իբր թե 12 քառակուսի երկաթից կրպակ եմ վաճառել։ Դա հեկը պահում է 6 տարի հետո։ Արդեն մոռացել եմ, որ ես կրպակ եմ երկաթից ունեցել։ Այսքան որ պաշտպանված է Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր երկրի։ Ավելացրել 6 տարի տոկոսը ավելացրել են, հիմա 600 չգիտեմ ինչ կան գումար է եկել։ Ձեր անուն ազգանունն էլ կասեք։ Շիֆլիկյան Գոհարիկ։ Ծնունդով էստեղից եք։ Ծնունդով Երևանից եք։ Ախցխայում եմ ծնվել, այստեղ ես ամուսնացել եմ, ուսումս շարունակել եմ, այստեղ եմ մնացել։ Զավակներ չունեք։ Զավակներս բոլոր փողոցն են։ Իմ լավ բնակարանը, իսկական բնակարանը, որ 53 թվականից կեսարս Ամերյան փողոցում տները քանդել են, մեզ տվել են Սուրբ Սարգսի եկեղեցու այդ շենքը 53 թվականից։ Էդ էլ կեղծ փաստաթղթերով Աղբան Հովսեփյանը կողացել է իմ ընտանիքիս։ Մինչև հիմա փաստաթղթեր ունեմ, նոր Երևան եկած փաստաթղթեր ունեմ, տալիս եմ մարդու իրավունքներին, որտեղ տալիս եմ փողոքում եմ, առնում են, ուղարկում եմ ոստիկանությունը տնում ու ոչ գործնանում ոչ էլ։ Համբերություն ձեզ, Մայրիկ ջան, համբերություն ձեզ։ Համբերություն, կանգնել են, քեզ էլ համբերություն։